Թեպետև բախտը մեզ շատ հարվածեց, երկար դարերով, ահեղ հարվածով, թեպետև էսպես ցրվեց, տարածեց, ձգեց հողե հող, փռեց ծովե ծով, վկա է սակայն բովանդակ երկիր, որ մենք կարևեր ապրում ենք կրկին, և ուր հասնում է հայի գիրքն ու գիր, կենդանի է դեռ հայության ոգին, և թարմ աղմուկով մանկուք մեր մատաղ առաջ են խաղում լուսավոր տենչով, և թնդում են դեռ հայի երգն ու տաղ, հարազատ լեզվով, հայրենի շնչով, և իր փլատակ տների տակից ելնում է ահա հզոր ժողովուրդ, իր վեհ ճակատին տանջանք ու թախիծ, խորունկ հայացքում մեծ կյանքի խորհուրդ։ Ո՛վ դուք սրբազան Մասիս, Արագած, էդ ձեր երկնամուղ գոհար թագերով, և որ նրանցից վերև խոյացած փայլատակում եք լույս պսակներով, Սահակ ու Մեսրոպ և շատ պանծալիք, որ լցրիք հայոց աշխարհքն ու սրտեր, լուսավոր կյանքի սիրով երջանիկ ու ձգտում տվիք ձգտել դեպի վեր, քանի որ դուք կաք, քանի կմնաք, հոյակապ սյուներ հայության ոգու, մենք միշտ անսասան առաջ տի գնանք, ինչքան մեր ճամփան լինի ահարկու։ Եվ տոն կտոնենք էսպես խնդագին, և թող իմանա բովանդակ երկիր, ապրում է անմեռ հայությունը հին, ապրում են անմահ իրեն գիրքն ու գիր։